վերջինը Մերին է բերած, Մերի Կարսյան։ Այո։ Մենք միշտ օրհնությունով ենք տալիս երաժշտակները և ոնց հարցնում հարյուրապատիկ, թող պտուղ բերի, այն ժամանակը, ռեսուրսը, այն ամեն ինչը, ինչ որ մեր բերել է Սուրսը։ Այո, քեզ սկսելու համար ձեր Մերսի։ Մենք Ինչ կարծիք ունես դասընթացի մասին։ Հիմա ընդհանուր այսպես ասեմ։ Հա, ինչ որ ընդհանուր ասել։ Լավ, ես շատ գոհ եմ բազայից, որովհետև լրիվ սենց որպես բազա իմ համար շատ-շատ լավ էր, բայց ես կարծում եմ, որ սենց գնաց շատ մեծ ճանապարհ եմ անցնելու, որ փորձ ձեռք բերեմ, ու ընթացքում էլ ես որ իմ հաճախ հարցերը Չէ, մենք դեռ շատ ունենք, չէ՞։ Սենց ոնց դա որ ամեն ինչը փորձի հետ կգա։ Սերվիում իմ համար շատ լավ բազա է։ Ես այո։ Շատ ուրախ շատ լավ թիմ է, ոնց որ ինձ մեկ էլ շատ է գալիս ձեր թիմին, որ ամեն ինչ ոնց որ սենց էնտուզիազմով ուզում եք տաք, ամեն հարցի էնտուզիազմով ուզում եք պատասխանեք, որ ոչ թե սենց դժվար, որ ինչ որ դու կտեսնես, հետո ամեն ձև ինչ գիտելիք ունեն բոլորը, դոկտոր Ամիրխանյան, դոկտոր Էլենը, տենց իրանց այն փորձը, ինչ սովորել են այսքան ժամանակ, իրանց այդ լայֆհաքերը փորձում են տալ, որ մենք այդ նույն բաների միջով չանցնենք։ Սրտիկներ, շնորհավոր։ Շնորհավոր։ Մաչիկներ և սրտիկներ։ Աննա։ Ես։ Նույնը, այն ռեսուրսը, ժամանակը, ինչ որ զոհաբերել ես, որ սովորես, որ պտուղ բերի, 30-60 հարյուրապատիկ թող լինի։ Իրականում այդ 30-60 հարյուրապատիկը ինքը Աստվածաշնչից է, ասում է, եթե սերմը ընկնում է բերրի հողի վրա, ինքը պտուղ է բերում 30-60 հարյուրապատիկ։ Հիմա այն սերմը, որ մենք ներդրել ենք ձեր մեջ, թող այդ պտուղը բերի։ Բայոք ճանապարհի համար, որ ակտիվ սկսես արդեն քո գործունեությունը չլինի նրա պես։ Եղա՞վ։ Մոտիվացեցի։ Ես ասեմ։ Երկու խոսք դասընթացի Ես շնորհակալ եմ բոլոր ուսուցիչներին մեր, դոկտոր Արտաշեսյանին, որ հիմա չկա, դոկտոր Անդրեասյանին, Ամիրխանյանին կներեք, դոկտոր Մարտիրոսյանին ձեզ մոտիվացնելու, պատրաստական վերաբերմունքի համար, ցանկացած հարցում աջակցելու համար շնորհակալ եմ ամեն ինչով, ինչ որ հնարավոր է, ձեզ օգնեցի։ Լավ սկիզբ կլինի սա քո համար։ Շնորհակալություն։ Չէ, չէ։ Մերի Գագոյան։ Ահա, Դուք օրհնություն։ Երկու խոսք, ինչ կարծիք, Իրականում շատ ուրախ եմ, որ այստեղ եկա։ Աուրան ինքը շատ հետաքրքիր էր այստեղի, շատ տրամադրող, պրոֆեսիոնալ։ Շատ ուրախ եմ, որ նման մասնագետներ ինձ հետ աշխատեցին, բոլորին շատ սիրեցի։ Դոկտոր Արտաշեսյանին ևս շնորհակալ եմ, որովհետև իրան էլ շատ սիրեցի։ Իրոք բազային գիտելիքը ահագին էր, մելանց հետ ճանապարհի վրա էլի գումարվեց, իսկ գործնականի համար դե արդեն կիրառելով, որ սկսենք, հենց ձեր ասած սերմերով հուսանք կաճենք, կծաղկենք։ Մերսի շատ։ Всё, դե, ասես, наверное, դուք սա։ Հա։ Ստեղ։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրի։ Նկարենք։ Շատ լավ։ Կարծիքդ արդեն ասեցիր, եթե ինչ-որ ավելացնելու բան ունես, Չէ, իրականում ձեր, դուք մի քիչ ուրիշ տիպի ուսուցիչ էիք բոլորի նկատմամբ, այդ ասեմ, թե ձեր խիստ այդ ամեն ինչն էլ իր հետաքրքրություն ունի, որովհետև որ այնպես ինչ-որ միջավայր ամեն տիպի հետաքրքիր է, էլի, ամեն տիպի մարդկանց հետ շփվել ու ամեն ազդեցություն իր տեղը տանում է, հասցնում է հաստատ։ Շնորհակալ եմ, Դոկտոր որ ձեր Լենա։ վերաբերմունքն հենց այդպես էր։ Դոկտոր Լենան ուսուցիչ չի, ինքը դասախոս է։ Մերսի շատ։ Դասախոս, այո, վաստակավոր դասախոս։ Բայց դոկտոր Լենայի ասած Փաստորեն այդքան վախացրել է։ Չէ, այդ մի տերմին էր, այդ մի կարևոր է։ Միշտ սովորես, երբեք չդադարես, երբեք ուշ չսովորես։ Միշտ սովորես։ Նայեք, սիրուն։ Նայում ենք։ Դե հիմա ասա։ Լսում ենք։ Շատ շնորհակալ եմ բոլոր իմ դասախոսներին, ովքեր դասավանդում էին, հանգիստ ձեզ, դոկտոր Միրինա ջան, դոկտոր Իլոնային եմ շատ շնորհակալ։ Ձեր խստությունը շատ օգնեց, որպեսզի Փաստորեն ամենաշատ որ Այդ ինչ եք արել։ Ինչպես միշտ։ Խստապահ առումով։ Սիրում եմ Լավ։ շատ լավ պահ։ Բայց ամեն ինչ ասում, շատ շատ շնորհակալ եմ։ Իրականում այնտեղ այդ բացառիկ լավ խումբ էիք, ես չեմ աչալուսում, անկեղծ ասում եմ, որ միշտ չի, որ տենց ոնց որ բոլորդ շատ հաճելի, շատ սովորող, շատ այն որ դու ավելին ես ուզում տաս, որովհետև լսում են, ընկալում են ու մասնակցում են, դա շատ կարևոր է։ Շատ ցավոք լինում այդպես, որ դու խոսում, խոսում, խոսում ես ու ոչ մի արձագանք չկա, բայց ձեր կողմից այդ արձագանքը կարող եք։ Միշտ ունեցեք արձագանք։ Մերսի շատ ձեզ։ Հիշես մեզ։ Վերջանալի քեզ սերտիֆիկատ Գոնե։ մի քանի օր Չեմ ստանա։ Ամեն դեպքում շնորհավոր որ նշեցիր, այդ թուղթը կլինի։ Ես էլ զգացել եմ դիպլոմները ստանալուց, որ իրականում թղթերը ձևական լինեն, կարող է ստեղ շատ լինի։ Միանշանակ, միանշանակ։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Բոլորիդ շատ շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, բոլոր անձնակազմի անդամներին, ովքեր մեզ հետ աշխատել են և ովքեր նաև մեզ չեն էլ դասավանդել, շատ բարեհամբույր, ընտանիքի պես անձնակազմ եք, ինչը իմ համար շատ կարևոր է։ Ես մի քանի տեղ եմ աշխատել ու իրականում հենց այդ ընտանիքի ատմոսֆերան շատ կարևոր է։ Շնորհակալ եմ շատ։ Եկեք Եկեք կոսմետոլոգների հետ ձեզ նկարեմ, քանի ազատեք։ Մի հատ Ես չգիտեմ, բայց Ահա չի երևում։ Հա։ Նայում ենք։